Ողջույն։ Ողջույն։ 29 մայիսի։ Մայիսն էլ ա վերջանում է, շուտ վերջացավ։ 27 աստիճան։ Երեկ նկատեցինք, որ ստեղ կարելի է կանգնել։ Հիմա գնանք մի հատ Ուրարտուի գործը նայենք, որը մի վաղտ կար, հետո չկար, հիմա նորից վերականգնել են։ Ինֆորմացիան մեզ ուղարկել է Արմինեն։ Արմեն։ Առաքելյան։ Բայց անունը Ուրարտուի դու հիշում ես։ Չէ, հեսա կնայեմ։ Հեսա Google-ով կնայեմ։ Դժվար արտասանվող։ Մինչև հասնենք կնայեմ։ Ըստ իմացաք, Աբովյանի հրապարակն է։ Պուրակը։ Չէ՞։ Դե պուրակ են կանգառին են ասում, այնտեղ պուրակ է, չէ՞։ Իսա ինձ թվում է հրապարակ է։ Լավն է այս հրապարակը։ Ահա, խնդրեմ։ Անունն էլ նայեցինք, այ, ոնց է։ Այցեմնիկ։ Այցեմնիկ Ուրարտու։ Բայց Ինչ լավն է այդ բանից, էլի, բազալտից, էլի, սկուլպտուրաները։ Չգիտեմ, ինձ միշտ ավելի են իրանք դուր եկել։ Հա։ Այո։ Հետաքրքիր է ջուրը խմելու ջուր ա, թե Մտնանք։ ոչ։ Օ, լավ սառն է։ Սառը ջուր ա, հա, բայց խմելու ա, թե ոչ, չենք կարող համոզված լինել։ Մերոնք պատմեին, որ էս ջուր վաճառողներ որ կային, երգում էին, երգելով էին. «Այն որ բերի սառը ջուրը, աղբրի ջուրը», ինչ որ սենց երգ էր։ Ներում ես ինչ էնտուզիաստ դեմք ունի։ Էս քիթը, այ այդ քիթը հաստատ սարքած ա։ Էս հիմիկվա այդ մեր ջահել աղջիկների քթերից ա։ Լավ էլի, Անահիտ։ Դե ինչ ասեմ, Արմեն ջան, ինչ կա, այն էլ ասում եմ։ Ստեղ էլ սենց, էս մասը ինչ որ ճապլապ արել են։ Հա։ Բազան նորմալ անեն, բնաշենները։ Հա, այն էլ ա բետոնով։ Լավ, սենց ժողովուրդ, ուրախ սովետական քանդակ։ Էն էլ մեր կորած երիտասարդական պալատը։ Գնացինք։ Հիմա այս պատն էլ են գերմանացիները շարը։ Էս ի՞նչ է։ Այս մեծ բան ա։ Անհասկանալի բան ա։ Էստեղ էլ կար, տես, կտրել են։ Լավ։ Այնտեղ էլ այն վինտն ա դրած։ Լավ էլի, Անահիտ, սկսիր։ Փոքր երեխեքի պես։ Այ տես ինչ լավ հով տեղ ա, դու նստի։ Այ բայց ինչ կեղտոտ տեղ ա, չի, նստողը չի։ Հեչ էլ նստես։ Ես ավելի լավ ա քայլեմ։ Ես որտեղ ուզում եմ մի հատ բարձրանամ, այն վերևից տենամ ինչ ա երևում։ Ես էլ կբարձրանամ։ Գնա անդե այն վարդերը նայի, բան ուր ես բարձրանում։ Հա։ Չէ, ստեղ շինարարություն ա գնում, ստեղ տեղ չի լինի նստելու քեզ։ Լավ, ես կգնամ վարդերի մոտ։ Գնա։ Ստեղ էլ ա ինչ որ բան եղել, հա, պոկել են։ Դե եթե Ուրարտուինը դրեցին, կարող ա սա էլ դնեն։ Տեսեք աստիճանները ինչքան են մաշվել, փաստորեն ստեղ ինչքան հոսք ա եղել մարդկանց։ Բայց հիմիկվանի նման չէ էլի, չեն պոկվել, քանի որ հաստ քար ա, ուղղակի մաշվել են։ Հիմիկվանները, քանի որ երեսապատած ա ուղղակի, կոտրվում են, բան են անում։ Էս պիրիլեքը բետոնից ա բոլորը, քար չի։ Չէ, էս քար ա, ժողովուրդ։ Էս բազալտ ա։ Էս վերևը բետոն ա։ Սրանք չէ։ Չէ, նա էլ չէ։ Ուղղակի ձեռքով հետո վրան աշխատել են, դրա համար ես խափնվեցի։ Չէ, բոլորը բետոն է։ Աստիճանները չէ, բազալտա հաստա։ Այսօր դուրս եկա։ Սարալանջի փողոց։ Լավ, մի հատ են կամերայով նկարեմ։ Չնայած կարծում եմ կիջնենք, մի հատ են այգին է կպտտվենք։ Ստեղ լրիվ սաղ պոկվել են։ Անահիտը վարդերի մեջ։ Այնտեղ հրապարակն է։ Այո, այգին լուրջ հրապարակ է։ Ափսոս, բայց հետաքրքիր է, ստեղից ովքեր էին իջնում այդքան շատ, որ սենց մաշվել են այս աստիճանները։ Երիտասարդական պալատից։ Հա, вообще-то նայեք այն կողմից տեղ կարի լինելու, ես շատ լավ հիշում եմ այդ տեղը։ Հա, տեղից իջնում ես, փողոցը անցնում ես, ու մի քիչ հետո պլանի գլուխ ես։ Էս այն Կեմպինսկին է, պոլիտեխնիկից վերև որ կառուցում են, ստեղից դե ցածր է երևում, որտեղ փոսի մեջ է։ Այս լանջը լավ կանաչապատեցին, ջուր անցկացրեցին, որ գնանք ներքև, այնտեղից ավելի լավ կերևա։ Էն մեկը Հրանտ Մաթևոսյանի թանգարան, մշակութային կենտրոն ու գրածեր, որ Թումանյանի թանգարանը հիմա տեղ է ժամանակավոր, քանի ռեմոնտ է։ Ստեղ էլ է, հա, փաստորեն ինչ-որ մի հատ վազա եղել։ Անահիտը տեղափոխվեց ուրիշ տեղ։ Իջնեմ լավ։ Ստեղ էլ ինչ-որ կաֆե են սարքում, ռեստորան է, չգիտեմ։ Ահագին մեծ, հələ նայեք, ինչքան է գնում։ Վարդերը դրել են, մնացել է մնացածը։ Ստեղ ինչ-որ նկար կա։ Հա, Voice կոչվում։ Ինչքան տարի լսում էինք, չէ՞։ This is the Voice of America։ Ծտերը երգում են, Անահիտը սպասում է։ Գնանք ներքևով։ Այնտեղ մի հատ Wildberries են դրել։ Որ է դիմացի շենքը։ Այս իստեղ աշխատում է, այս էլ սա եղանակների տակցավ կարգավորում են կոֆե մոֆե խմելու համար, էլի որպես սաճարան։ Շնորհակալություն։ Կոֆե մոֆե ինչի, հենա Մանղալը դրած մանղալը դրած է նախ։ Это ասում են для отвода глаз։ Կոֆեն։ Բայց այնտեղ ոնց որ գրած է վաճառվում է այդ բանը, ցուցանակը ծալվել է։ Էս, հա։ Էն էլ մեզ ինֆորմացիա տվող երիտասարդ ոստիկանները։ Ստեղ Coffee Place։ Ինչ հետաքրքիր է, հələ նայ, ինչ հետաքրքիր է։ Ես սենց որակ չէի տեսել։ Ոնց սենց որակ չէի տեսել։ Պանծիր էլ մի ինչ որ Անահիտ, լավ էլ ես ինչ ես ասում։ Ես քեզ տունը ուղղակի այդ լուսանկարը ցույց կտամ, այս ծառի, այս մասը օգտագործելով, դու այնտեղից նայում ես, ես սա։ Հա, այդ 77 թվին, հա։ Точно էս ծառն էր։ Հա, բայց մոռացել եմ։ 48 տարի անցել է, 47։ Էս առաջի հիվանդանոցն է։ Այստեղ կանգ առա։ Հա, այս մասը ինչ որ անորոշ վիճակում լռվել է, հա։ Wildberries-ը եկել լավ մտել է։ Շատ շուստրի դուրս եկավ այդ Wildberries-ը, ոնց։ Wildberries, Wildberries։ Դե չկա այնտեղ միտեղ։ Ինչ։ Wild։ Wild։ Արմեն, Հա։ Ինչ տեսար դու այդ վերևներից։ Էջան կնայես, Անահիտ, այդքան բան պատմում եմ։ Չէ, դե հետաքրքիր է, էլի, ինչ որ լավ բան տեսար։ Չէ, առանձնապես։ Ահա։ Վերանորոգած այգին արդեն կլաս տեսք ունի։ Անենց էլ տեղ է, որ համարյա ոչ մեկը չի կարա մտնի այս այգին։ Մեքենայով ես նկատի ունեմ, գալ կանգնել։ Դրա համար մի անգամ որ զրուցում էինք, Անահիտ ասեց, բա ով է գալի այս այգի։ Ենթադրեցինք, որ ստացվում է մենակ ուսանողները այդ ագրո։ Տես, այս մասերն էլ մաքրել են սա, խոտ են տնկել։ Հա, բայց Այստեղ կեղտոտ էր, հիշում ես։ Հա, Այն ժամանակները, հա։ Հա, այդտեղ խոտը մի քիչ անորակ էր ստեղի հետ համեմատած։ Երևի հլը նոր է։ Քանիսն է ժամը գիտենք, Անահիտ։ Ծառերը տես ինչ լավ ջրում են։ Հա։ Այդ ծառ տնկելը էս է նշանակում, որ հետո հետևել, ջրել։ Այո։ Դրա համար այգեպան է պետք ունենալ։ Խելքը գլխին։ Այս շենքն է լավը։ Այս շենքը շատ լավն է։ Ակնաբուժական։ Այս ծառն է լավը, ինչ մեծ տերևներ ունի, Անահիտ։ Էս այն լոբիները չեն, որ լոբի ա տալի հետո Շատ գիտեմ։ երկար։ Հլա որ ծաղիկներ ա վրեն, թորոմած արդեն։ Այս ինչ լավ ա ստեղ։ Всё։ Կլաս։ Ստեղ մի լավ նստենք, հանգստանանք, հետո նստենք մեքենա ու տուն։ Վայ։ Չէ, մեզ սա սա պետք։ Դու մենակ սա աս։ Հրանտ Մաթևոսյան մշակութային կենտրոն, թանգարան։ Արի դու այնտեղ նստի, այն նստարանին։ Ես մի հատ всё-таки շուրջը պտտվեմ այդ Հրանտ Մաթևոսյանի կենտրոնի։ Իմանամ այդ։ Դե հա, արդեն զանգ տվեցին Անահիտին։ Դե Թումանյանի թանգարանի մոտ գրած էր, որ ստեղ են տեղափոխվել, քանի այնտեղ վերանորոգում ա ցուցասրահ։ Լավ, մի րոպե ժամը նայեմ, հա, երևի իմանամ, երբ քանիսն է, ուշ է երևի։ Չէ, չի բացվում, փակ է։ Այս է, ես մի քիչ այն կողմ կգնամ այն ուղղությամբ։ Այդ լանջը կնայենք, շատ լավ կանաչել է, տենում եմ արդեն ստեղից։ Չէ, սա բոլորը փակ է, եկեք ժամանակ չկորցնեմ սրա վրա։ Այն կուկուրուզնիկն է երևում։ Այնքան ենք կարոտել, արդեն մարդ չի ուզում կուկուրուզնիկ ասի։ Այն վաղ մոտիկ էր, ամեն օր տենում էինք, ինչ ուզես ասում էինք, հիմա մենակ կարոտն ա մնացել։ Մի տեսակ չի սազում կուկուրուզնիկը։ Չէ, ինչ կուկուրուզնիկ, այ մարդ, ես ինչ եմ ասում։ Կրծած կուկուրուզ, կուկուրուզնիկը այն Սամոլյոտներն էին։ Էս է, նայեք, լանջը լրիվ կանաչ է։ Ստեղ ոռոգում որ անց էինք անցնում, հիշում եմ, մեքենայով դե որ անցնում էինք, դնում էինք որ աշխատում են, հիմա լրիվ կանաչել է։ Այն վերևները հետաքրքիր է ոնց է սրանից վերև էլի, դեպի արձանը։ Այդտեղ Ավետը ասեց Հերացի վրայից է երևում։ Ահա, Անահիտը նստել է։ Ստեղ մի անգամ պետք է անպայման ներսը ելնել։ Ահագին երկար կառուցեցին, լավ, հավեսով։ Ամեն անգամ այդ ժամը նենց են գալի, որ չի բռնում։ Համենայն դեպս լավ է, ինչ-որ կանգնելու տեղը մի բան գտանք հարմար մեր տնից գալու ժամանակ։ Սրանց ֆունդամենտալ նստարաններ են, բայց այս վրայի լաքը ինձ անհանգստացնում է, ինչ-որ սխալ անորակ բան է, շատ շուտ լրիվ թափում է։ Ես ինչ մի տարի չկա։ Սենց պետք է ալի, չեմ հասկանում։ Շատ լավ է։ Հատկապես գնահատում ես, երբ որ հիշում ես մինչև այդ ինչ աղբանոց էր ստեղ։ Սոսկալի։ Էս նույն լակով էլ հյուսիսային պողոտայի նստարաններն էին, էլի։ Մի շաբաթ հետո սաղ պոկվել էր։ Քսում ու մոռանում են, չեմ հասկանում, չեն հետևում, ինչ է ստացվում հետո։ Հետաքրքիր է էս։ Հա, Աբովյանի պուրակ է, հա, կոչվում, ուզում էի ասեի, անուն ունի։ Այո, Աբովյանի պուրակ։ Արդեն մարդ չի ամաչում այս պուրակից։ Շատ լավ է։ Ափսոս, մոտիկ բնակելի շենքեր չկան գրեթե, որ ժողովուրդը գար, էլի։ Չէ, Անահիտ, ասում եմ, բնակելի շենքեր չկան մոտիկ, էլի, որ ժողովուրդը գար, նստեր։ Հա։ Դե հիմա էն այն դիմացը կա։ Որտե՞ղ, այն հիվանդանոցն է։ Չէ, հիվանդանոցից էս կողմը, որ դեպի Հա, հա, Վաղոյենց տունը, հա։ Հա։ Հա, այդ մի շենքն է, էլի, բակ է այնտեղ։ Դե, բայց սա ավելի լավ չի, քան թե այդ Չէ, վիճակին շատ էր։ լավ է, ես էդ եմ ասում, մենք ուղղակի տեսել ենք ինչ աղբանոց էր, դրա համար ենք սենց հիացած։ Ով որ աղբանոցը չէր տեսել, կարող է մի քիչ զարմանա, ինչ ենք սենց Իսկ ուշադրություն շուխուր դրել։ դարձրել ես էս լակը, որ բոլորը պոկվել է այս Հա, դե, նստարանը։ այդ խոսալով գալիս էի։ Հա։ Հա։ Այնտեղ, այնտեղ սև թութ ա թափում, սենց լավ Հա։ հավեսով, հազիվ ես դուրս թռա այնտեղից։ Ո՞րն է այս բարձր ծառը։ Չգիտեմ ինչ ա, այ նայի այդ սև լաքան։ Հա։ Ու ամբողջ նստարանը, սա Հա, սև ա։ կամ բարձր ծառն ա, կամ էս աջ կողմինն ա, ստեղից ոնց որ բարձրն ա, գիտես, բայց էս երիտասարդության պալատը անհույս կորցրեցինք, հա, ոնց որ թե Ափսոս չէ, այս գեղեցիկ այգու ֆոնի վրա այս փլատակները։ Բայց ինչ էր, այդ քանդելուց ասեցին միջազգային մրցույթ ա, ինչ որ սաղ աշխարհից մասնակցում են։ Հետո վերջում ոչ մեկին առաջի տեղ չտվեցին, ինչ որ եսի մի ինչ։ Էս որ օրով էր, Սերժի թե Կոչի։ Չեմ հիշում։ Ինձ թվում ա քանդեցին այն հույսով, որ ստե մի հատ էլի բարձրահարկ շենք սարքեն, ուղղակի չհասցրեց։ Սրոկերը անցավ, դուրս մնացին։ Ինձ տենց ա թվում։ Գլուխը կերան։ Հա, պրոստը գլուխը կերան, այ։ Հա, սև թութը իրոք էս բոյովն էր։ Հա, սա էր։ Ինչ լավ բոյով է, չէ՞։ Հա, լրիվ նման չի, չէ՞, սովորական թութի ծառին։ Բայց նայ ինչքան չոր ճղեր կան։ Հա, ու էդ էլ կարան գնի, իհարկե, ստեղ էլ, ընդեղ էլ։ Հա, էլի էս չոր ճղերը։ Լավ նշան չի էլի։ Այս ինձ բաների վրա պետք է քաղաքապետարանը ուշադրություն դարձնի։ Ես էս խոտերով կգամ, Արմեն ջան։ Ուր, Անահիտ։ Էս ինձ պտտվելով կգամ։ Դե լավ, հա, Քիչ ա։ դες խիտ չի։ Գնացինք։ Անահիտը ներքևը նստեց։ Գնամ վերցնեմ մեքենան։ Հետո վերցնեմ Անահիտին։ Աբովյանի պուրակ։ Կանգառի անունը 100 տարի է այդ անունը։ Մասիվից, Ավանից, որ իջնում են։ Ահա, ոստիկանները որոշեցին խառնվեն դվիժենիին։ Այստեղ էր պետք մի հատ, նույնիսկ երկու հատ խելոք սվետաֆոր։ Ես ինչքան նկատում եմ, ոստիկանները որ խառնվում են, մենակ պրոբկա է ստեղծվում։ Դժվար գործ է, էլի։ Ինչով ղեկավարվի, պարզ չի։ Աչքով նայում ա, դե այդ նայեք ինչ խցանում դասավորվեց։ Կարող է 15 րոպեում սենց փոխվեց սաղ։ Չէ, իհարկե։ Ամստեղ են սաղ կանգնած, խաչմերուկը ազատ է, սրանք են կանգնած, մի խոսքով տխուր է։ Էս տղեկին ուղարկում են տանջանքների։ Նլստե ինչ դասավորվեց։ Էլ մեկ քիչ առաջ էր են ցույց տվեցի պոլիտեխնիկի վերևի այդ Կեմպինսկին, մեքենա չկար համարյա։ Այս լանջն էի ցույց տալի, հա, այդ վաղ։ Այ ինչ կադր կլներ չէ, այստեղ որ ելներ երիտասարդական պալատը։ Հարսանիքներ էր, ԶԱԳՍ էր այնտեղ մեծ։ Լողավազան։ Այ հետաքրքիր է, լողավազանը կարող է մնացել է։ Ահագին ներքև էր։ Շենքի ամենաներքևի մասում էր։ Աբովյան փողոց վերամիավորվեցինք Անահիտի հետ։ Էս ինչ անպամեց, Անահիտ, Հա, ես նկատում ես։ մտածում ես ինչ է։ Երեկ ինչ ամպրոպ էր, Արմեն։ Ամպրոպ էր, բայց առանձնապես անձրև չեկավ։ Անձրև չեկավ, բայց մենք կայծակը չհասցրինք տեսնենք, սկզբից կայծակներ հետո, բայց այնեն ձայներ ինձ Հա, թվաց ձայները ինչ որ սոսկալի էր։ բան ա, բոմբա է ընկել, Հա, ինչ հա, ա եղել, լրիվ։ այս ինչ սարսափ էր եղել։ Անկապ ձեներ, ես նստած մոնտաժ էի անում, լավ ա պատանը մի քիչ բաց էր, ես մի թեթև տեսա բանը, կայծակը։ Թե չէ, դրա համար ես զարմացա, որ դու վախեցած վազելով ներս մտար մոտս, ասում ես, «Էս ինչ է»։ Պայթում Ես էր, պայթում։ Ես տեսել էի կայծակը, էլի, դրա համար Հա։ Կորյունն ա հատում։ Այստեղ հետադարձվենք Սասի համար, Սաս մտնենք Աբովյան Վայ, փողոց, գնաց են մեքենան։ Վայ, ափսոս։ Գնաց, բաղացրեց։ Ինչ Էս է ինչ է։ Տաքսիների տեղը հենա տաքսի ա կանգնած։ Ահա։ Ծառայողական։ Այս, այ, դեղին է էլի։ Դե լավ, դու ինչ Անահիտ։ Հա։ Հա, այս գծից Իսահակյան էլ չեմ կարող, հա, փաստորեն։ Թեքվել էլ չի կարելի։ Հա, էլի չի կարելի Իսահակյան թեքվել։ Ասել ավտոբուսի գծի մեջ եմ արդեն։ Մի խոսքով անցանկալի էլեմենտ եմ ստեղ։ Գնամ Կորյունից հետ գամ, ինչ անեմ։ Ու կենտրոնում փաստորեն քանի գնա մեքենա քշելը անընդհատ դժվարանալու է, դժվարանալու է, արգելքները շատանալու են։ Արդեն հիմա առավոտը թոռնիկս ուղարկել էր։ Ասենք Մաշտոցով որ իջնում ես, Ամիրան չես կարա թեքվես արդեն դեպի հրապարակ, էլի։ Ու հետո հələ Խորենացի էլ չես կարա թեքվես դեպի այն հավերի խանութը։ Կորյան փողոց։ Ասել Նալբանդյանը։ Լավ մտնեց եղանակը։ Քանիսն է, 6:15։ Այսօր էլի երկու կողմը կանգնել են մեքենաները, չես հասկանում այդ երբ է կարելի, երբ ոնց են իմանում, այսօր կանգնենք, այն օրը չկանգնենք։ Աջ կողմը չի կարելի կանգնել, էլի։ Լավ, մի հատ էլ իջնեմ Աբովյան։ Այո, невероятный ձևով Նստեցի։ Անահիտին վերցրեցինք։ Էս ինչ ա, երկու հատ հոզգից ալարել են ջնջեն։ Բա, Բա, ոնց էլ ա պատահում։ Բայց ոնց սևացավ երկինքը։ Էլ ասում ես։ Արև էր, այնց ուժեղ արև էր, որ։ Դե լավ, էլ չգնանք այդ բանը, Անահիտ։ Ինչի՞ է։ Ուշ է էլի։ Ինչի՞ է։ 6:20։ Տերյանի այդ խաչմերուկ, այդ հավերը։ Գնանք։ Նայ, ոնց քեզ հարմար է։ Դե դու Բաց չի գնում, բայց դե քաղցած ես, ես գիտեմ արդեն։ Հա, բայց ինչ ես գնում Մաշտոց, այնտեղից չի կարելի թեքվել։ Հա, Մաշտոցից դուրս չի կարելի թեքվել։ Այ որտեղ մենք պետք է առնեինք հավերին։ Հա, գնանք, հա, всё-таки, լավ, գնանք։ Որ մտքը ինձ պինդ մտել է։ Մոսկովյան։ Ստեղից թեքվենք։ Հա, Մաշտոցով չեմ կարա իջնել։ Է ոչինչ, կգնանք Աբովյանով կիջնենք, պրոբլեմ չի։ Նորություն էլի, անընդհատ ինչ որ բաներ են։ Ռիտն ա էլի ուղարկում ա։ Հա, բայց երեխին քո մասին ա հոգում։ Չէ, փրկեց իհարկե, գնալու էինք այնտեղ։ Էլի շտրաֆ ստանա։ Ես ինք գնայինք աերոպորտից շրջադարձու էինք կոնյակի գործարանի մոտից, թե որտեղից արդեն չեմ հասկանում։ Մաշտոց։ Իմ Ասենց սիրելի ուղիղ Մաշտոց։ կգնայինք, Անահիտ։ Այո։ Բա տես չես կարա երգես այդ Աբովյանի նման, ինձ սիրում ես ու պայծառ։ Դե երգի Մաշտոցը։ Չեմ կարող։ Չի ստացվում։ Բայց մենք կարենք աջով էլ Սարյանով գնայինք։ Չէ՞։ Այ ճիշտ է, այ դե մի քիչ շուտ ասեիր, Անահիտ։ Այդ շատ Դե լավ Արմեն կլիներ։ ջան, ինչ ասեմ։ Ու չեմ կարող անընդհատ կողքդ բան խոսեմ, քեզ ուշադրություն տել։ Ինչ համեստ ես, Անահիտ։ Ուշադիր, отвлекать ոնց ա հայերեն։ Ուշադրություն շեղել, էլի։ Շեղել, այո։ Լավ, ուղիղ գնանք մինչև Աբովյան, Աբովյանով ուղիղ իջնենք մինչև Ամիրյան։ Հուսով եմ այնտեղից աջ կարելի է թեքվել Ամիրյան։ Բայց ինչի Ամիրյան։ Հա, վայ, Զաքյան։ Զաքյան ենք գնալու։ Մենք Վազգեն Սարգսյանի փողոցով կիջնենք ու կթեքվենք Զաքյան։ Вообще-то Զաքյան չենք թեքվում, այլ Խորենացի, որը էլի Մաշտոցից չես կարա թեքվես։ Ոյ Աստված իմ։ Բայց քիչ ինձ։ Մեկ ասիր Աբովյան, հիմա ոչ մի Տերյան թեքվեցիր։ Դե Տերյանը Գագոյին հենց հիշում եմ, թեքվում եմ Տերյան։ Շատ ենք կարոտել ձեզ, Գագո ջան, Սվետիկ ջան։ Շատ, Հասմիկին էլ ենք շատ կարոտել։ Գագո ինձ գոնե անցյալ տարի տեսանք։ Ինչ լավ էր, չէ՞։ Հա։ Տերանցիներին ողջույն։ Ողջույն բոլորին, սիրելիներս։ Սա Սայաթ-Նովան էլ կտրենք։ Իմիջիայլոց Անահիտը, որ այն այգիում նստած էր, կոմենտները նայեց, նոր եկածները։ Հա։ Ցույց տվեց ինձ, ժողովուրդ ջան, մի հատ խնդրանք ունեմ։ Էլի այնտեղ անցա, ստեղ։ Մի հատ խնդրանք ունեմ, այդ որ գրում եք մուսուլմանների մասին, արաբ, չգիտեմ ինչ էլի, ձեր գործն է, բայց ես խնդրում եմ, գրեք դուք որ քաղաքում եք հիմա բնակվում, որ երկրում, որ քաղաքում։ Այո։ Այդ ինձ համար շատ կարևոր է։ Թեքվենք Թումանյան։ Այնտեղ Տերյանն է շարունակվում։ Ես այստեղ խցանում ստեղծվեց։ Լռվեցինք, այ մարդ։ Չէ, անցանք ոնց որ։ Թումանյան։ Թեքվենք Աբովյան։ Հետաքրքիր բան եմ, գիտես, նկատել։ Հա։ Երբ որ մթնում է այդ երկինքը, էլի սևանում է ու պետք է անձրև գա, այս կեռնեխները շատ կամաց են սկսում երգել։ Չէ՞ լուրջ։ Այո։ Այդ ինչ լավ բան ես նկատել։ Հա, լսում եմ։ Не смело, ոչ համարձակ։ Բոհեմ։ Խնդրեմ, տես, ներկայացումը պետք է սկսվի, ժողովուրդ կար։ Տեսար, չէ՞, մենք ստեղ Վան Գոգի սենյակը սարքած ենք նայում, իսկ Արամն առան գնացել էին Արլ։ Արլ, բայց Արամը նենց է տերքես, Արլ։ Նենց շատ ուրիշ ձևեր էլի հնչում այդ Արլը։ Հա, Էղլ էլի, ինչ-որ մի բարդ բան չէր։ Էղլ։ Դե ռուսները Ղ չունեն, Լ են դրել։ Բայց անել էլի Է։ Էս լրիվ մութ է, հա, մթնեց, ոնց որ հեսա բան ա, լույսերը կվառվեն, արդեն մթություն։ Հələ կամերայի մեջ լուսավոր է ցույց տալի։ Նայ, Արմեն, արդեն խցանում է Աբովյանը, վերևից սկսած։ Այդ կարող է, որովհետև այնտեղ չի կարելի թեքվել, հիմա բոլորը Աբովյանով կիջնեն, լրիվ խցանումներ։ Մաշտոցից հրապարակ էլ չի լինի գնել, էլի, մնում է բոլորը, հեսա մենք կոնկրետ թեքվեցինք, չէ, Աբովյանով եկանք, որ թե չէ Մաշտոցով էին գնալու։ Դե, Արամի հետ խաչմերուկն ենք սպասում։ Ամպերը լավը սկսեցին գռմռալ։ Հա։ Կայծակ խփեց մի հատ։ Երեկվա այդ ձյունը որ լինի, ես կարող եմ շտապվեմ։ Ինչ ձայն է։ Երեկվա ձայնը ունիկալ էր, թե Դժվար շարժվում ենք առաջ։ Սպասի, բայց հիմա փաստորեն նայ։ Այս բանից, աջից մեքենա չի գա էլ, որտեղ Ամիրանից տես չկա աջից մեքենա։ Չէ, չկար։ Մի րոպե կանգնած մեզ էին սպասում։ Հա, կարող է հաշվեն բանից գային։ Սարյանից։ Չէ, Սարյանից ոնց գա։ Հա, չէ, Սարյանից Կողբացի Սարյանից չեն կարա, բայց այն բանից, Անտոն Քոչինյանից կարան գան։ Կարող է Զաքյանից էլ կարան, չգիտեմ Զաքյանից։ Վերջը ինչ ստեղծեցին, իրանք էլ չեն հասկանում։ Չէ, դե այդ ինչ-որ ժամանակ ա պետք, երևի մի բան հաշվել են։ Ժամանակը ցույց կտա։ Ճիշտն ասած, այն Մոսկովյան Իսահակյան, որ ձևափոխեցին, ես էլ ոչ մի լավ բան չես տեսնում։ Չէ, չեմ զգում ես, չգիտեմ։ Ինչ-որ ակնհայտ բան չկա։ Այդ դրամատիկականի մոտ ավելի շատացել է այդ մեքենաների կուտակումը, ահավոր է դեռ։ Այնտեղ 3-4 շարք են կանգնում են բանի Մոսկովյանում ահագին ազատ է այս մի կողմը։ Այո։ Չգիտեմ, կարող է այդ տրանսպորտի համար է սա շատ լավ։ Այն Քոչարի փողոցը լրիվ փակել են, 3-4 շարք կանգնած են հենց մեջտեղը։ Քոչարի փողոցը, հա։ Դրամատիկականի մոտ։ Գևորգ Քոչարը, հա, նկատի ունես։ Վազգեն Սարգսյանով ենք գնում, ու հիմա կթեքվենք, ահա, կանաչ լույս է, ասում է՝ շուտ արեք, շուտ արեք, շուտ արեք, շուտ արեք, շուտ չարեցինք։ Էս կանչում է։ Գնացինք։ Բա հետո մեզ չեն գան։ Բա այսքան մեքենա որտեղից են գալի Խորենացիում, եթե Մաշտոցից չեն կարող մտնեն։ Չգիտեմ։ Հա, կարող է Մաշտոց ներքևից եկողներն են մտնում։ Հա, այդ հաշվի չառան, իհարկե ներքևից եկողները կարան մտնեն Խորենացի էլ, Ամիրան էլ։ Բայց մենք եթե վերևից գնանք, վերևից չէ, մենք չենք կարող այնտեղ շրջանցք անենք ու գանք մտնենք։ Մեզ պետք է գնալ եսին ուր հասնել։ Զաքյանն էլ Անձրևն է սկսվեց։ Հա, անձրևը Հետո սկսեց ինձ որ լսեիր, հիմա տանը նստած, հանգիստ նայում ենք անձրևին։ Ես այստեղ կանգնում։ Դավայ, դե գնա։ Այս ինչ ջրհեղեղը սկսեց այն որ։ Ես էլ դուրս եկա, ժանջիկս չկա բագաժնիկում։ Լրիվ ջուր դարա, հետ եկա։ Ուժս, զանգտամանայից զգուշացնում եմ, ժանջիկ չունեմ։ Ահա, քիչ թուլացավ, ոնց որ մարդկային դառավ։ Քիչ էլ լրիվ ոնց որ վեդրոյից թափեին գլխիդ։ Ամենայդեպս պատուհանը կարացա բաց անեմ։ Հա չէ, լավ թեթևացավ։ Գնամ մի հատ էլ զոնտիկս մանգամ։ Ե, լավ ա դուրս չեկա, այ մարդ, էս ինչ արես, էլի դժվեց։ Ուժս։ Դեն մեկ չէ ոնց է մարդու ձեռ առնում։ Էլի համարյա կտրվեց։ Քթա զոնտիկը։ Գնամ բերեմ Անահիտի ծանրոցները։ Չէ, բա շատ ուժեղ է։ Լավ անձրևը վայելեցինք, Անահիտ։ Այո։ Դե դու չէիր ուզում գայինք։ Երևի մի բան զգում էիր։ Դե սա արդեն թուլացավ, էն ինչ էր։ Ախր գիտես ինչ ձև է անձրևը, մեկ սենց լրիվ թուլանում է, հետո մեկ Հետո էլ նորից ուժեղանում է։ Գժի պես թափում է։ Ես զոնտիկս չէի կարում գտնել իհարկե, վաղ։ Ոյ։ Այդ վաղ շատ թրջվեցի։ Ես օրինակ չեմ հենվում, որտեղ մեջքս ամբողջը ջուր է։ Ես շավա չհենվեմ։ Թաց կոմպրես չլինի։ Սա կչորանանք շուտ, ոչինչ։ Այստեղ է, նայ, հիմա եկողները չեն կարա թեքվեն։ Այ Ամիրան փողոցը։ Հիմարություն, չէ՞։ Խաչմերուկը անցանք։ Սուտը չէ, սխալ բաներ են անում։ Ես տենց համարձակ չէի ասի, բայց լավ դիսկոմֆորտ է մեզ, իհարկե։ Արամ, Բյուզանդ, սաղ անցանք։ Պուշկին էլ անցնենք ու հրաժեշտ տանք։ Լավ մնաք, ժողովուրդ ջան։ Ցտեսություն ձեզ։ Միշտ առողջ եւ խաղաղ երկինք։ Այո։ Տես հիմա Հա, դադարեց։